Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Paun Khachaturyan Aghmakarus Zainagrutyun Ruben Vartazaryan Gagik Jangiryan Dzer gnahatakana Zainagrutyan Bovandakutyana Ձայնագրության բովանդակությանը հիմա չեմ կարող գնահատական տալ, որովհետև խորհրդի կազմի անդամներից ձևավորվել է հանձնախումբ, ինչքան հիշում 5 հոգի միացել այդ հանձնախմբին, եւ մենք ուզել ենք խնդրել ենք պարոն Վարդազարյանից, որպեսզի ամբողջական եւ ադեկվատ գնահատական տրվի այդ հարցազրույց այդ խոսակցության մասնակիցների արտահայտություններին եւ այլն, որպեսզի նա մեզ տրամադրի ամբողջական մոնտաժով չաղավաղված ձայնագրությունը եւ որպեսի մենք կարողանանք դրա հիման վրա համապատասխան եզրակացության գալ։ Նա ճիշտ է պարոն Վարդազարյանը նշել է, որ այն պայմանները նշել, կարծեմ Facebook-ում է նշել դա, ասեմ, որ եթե մենք պահանջում ենք որևէ նյութ, ապա կողմը չի կարող Իսկ նա այստեղ ինքը ներկայանում է որպես կողմ, ասում է, որ պետք է վերադառնա բարձագույն դատական խորհուրդը այն պահի դրությամբ, վերսկսի դատականությունը եւ երկրորդ անսկասի դռնփակ ռեժիմով ապացույցներ ներկայացնելու համար այն կողմը, որին ԲԴԽ-ն ընդդիմել է ապացույցներ ստանալու խնդրանքով, չի կարող նման պայմաններ առաջադրի մեկ, բայց այնուամենայնիվ նույն այդ ձևաչափում պարոն Վարդազարյանը նշել էր, որ պաշտոնական դեր չի ստացել մեր նամակը, երբ որ ստանա եւ պաշտոնական պատասխան է, արդեն մենք էլ պաշտոնական մենք կպատասխանենք։ Պարոն Խաչատրյան, կներեք, դուք ասում եք ձայնագրությունը ձեզ ամբողջական է, պետք եւ այլն հիմա քննություն են տանում, բայց ամեն դեպքում այդ կարճ ձայնագրության մեջ էլ հստակ էր, որ պարոն Ջահանգիրյանը ըստ իր ավապաշտպանների, ըստ փոխհասարակության միջամտումի արդարադատությանը մասնավորապես ասում է, երկրորդ քրգործը չեմ թողել հարուցվի, երրորդ քրգործը չեմ թողել հարուցվի, հենց այս մեկի հարցերն էլ կլուծենք, հա, սա արդյոք արդարադատությանը միջամտել չէ։ Տեսեք, միևնույն իրադարձությունների, ենթադրյալ իրադարձությունների, դեպքերի, գործողությունների մասին շրջանառվում են վարկածներ իր ավապաշտպանների կողմից 1, պարոն Ջանգիրյանի կողմից 2-ից, որը որ նա հնչեցրեց հանրային ռուս տեսությամբ, չէ՞։ Եվ այդ բոլոր վարկածները ունեն կյանքի իրավունք, որոնք հետևաբար պետք է քննվեն օբյեկտիվ լրի բազմակողմանիորեն, օրենսդրության պահանջի ներքո, համապատասխան քննչական մարմնի կողմից։ Ինչքան ինձ հայտնի է, հիմա նախապատրաստվում են նյութեր եւ սպասենք համապատասխան դատավարական, դատավարական ընթացակարգերով անվտանգ որոշումների կայացմանը։ Այդ բավարար չէ, որ դուք այդքան հարցի կոնկրետ հարցադրել եք, կոնկրետ հարցու պատասխան բավարար չէ։ Հա, ես ասում եմ, որ այդ հարցերի պատասխանների, այդ բովանդակության մոտիվները, այդ արտահայտությունները եւ այլն տարբեր վարկածներ են առաջ քաշվել այդ մասնակիցների կողմից եւ այդ հարցազրույցը լսած անձանց կողմից, եւ դրա այդ վարկածները պետք է քննության ենթարկվեն քննչական մարմնի կողմից։ Տեսեք, ես ինչ է ասել, իրեն ինչ որ պարտադրանքի ներքո է այդպիսի բաներ արտահայտել, այդպիսի արտահայտություններ ֆիլտրել։ Իսկ դուք ինչ եք լսել, ինքը ինչ է ասել։ Որ ասում եք տարբեր վարկածներ են ասել։ Չէ, ինքը ասել է, որ այն ինչ որ ինքը ասել է։ Հարայինը լսել եք։ Ես դա գնահատում եմ։ Մի վարկյան, ես պայմանավորվեցինք, չէ, որ ես ավարտելու եմ պատասխանը, հետո երկրորդ հարցը տակ։ Հա, ահա, հիմա նայեք, չէ, չեմ ավարտել։ Այո։ Ուրեմն ձեր հարցինի պատասխան, ասում եմ, ես ասում եմ, պարոն Ջանգիրյան ասել այն, ինչ որ ասել է, ես դա գնահատում եմ որպես մեկ այլ վարկած իրադրության, թե ինչու է ասվել, ինչու է ասվել այն, ինչ որ ասվել է, ի տարբերություն մեկ այլ վարկածի, որը հնչեցնում է իրավապաշտպանների կողմից եւ այլ հարցազրույցը, այդ խոսակցությունը, այսինքն լսած անձանց կողմից, թե որ վարկածն է իրականությանը համապատասխանում, ինչպես եւ ցանկացած քրեական գործի դեպքում, ցանկացած այլ դատավարական ակտով ավարտվող գործընթացում լուծում են համապատասխան մարմինները, ոչ թե ես։ Բարձր դուք տեսեք, նույն այդ ցայնագրության մեջ հոսքեր գնում, որ Ջանգիրյանն էր ասում, որ իր զին դրել են, որ այս գործընթացը այսպես լինի, հետո ինքը դա մեկնաբանեց, որ ինքը նկատի ունեցել, որ իշ ճիշտ է, եւ այլ առաքելությունը,
որ ձայնագրությունը սկզբից տեսեցիք դիտելեք, այդպես հասկացի, հա, այդ բանը, այդ բանը։ Ես հիմա չեմ ուզում որևէ կարծիք արտահայտեմ, առայն թե ինչպես եմ ես գնահատում նրա արտահայտությունները, քանի որ մենք հանձնախումբ ենք ձեզ ասացի ձևավորել, եւ այդ հանձնախումբը հենց ձևավորվել է կարծեմ պարոն Օրբելյանների անդամները, ինչքան ես գիտեմ, դա այն նույն մենք, որովքեր որ նախաձեռնել էին, որտեղ նրանք մեզ էին դիմել կողմը, Վարդազարյանը եւ Օրբելյանը, չէ՞, ներկայացուցիչը, այսինքն ես, Բեկմեզյան, Մելիքջանյան, Մակյան, մյուսի ազգանունը չեմ հիշում, կարող որպեսզի չշփոթեմ, բայց էական չեն ազգանունները, մենք ինչքան իշխում 5 հոգով ենք եւ մենք հիմա սպասում ենք նրա պաշտոնական արձագանքին։ Քանի որ այդ հնարավոր ինֆորմացիայի հիմա վրա մենք պետքա եւ կարողա համապատասխան որոշումներ կայացնենք, այս դրա համար ես նախնական կանխակալ կարծիք չեմ ուզում դրա հետ կապված արտահայտել։ Շատ տեսակետներ կան։ Ես հիմա տեսակետները ինչու՞ մեկնաբանեմ։ Շարունակի պաշտոնավար Գադիջանը, թե ոչ, այսինքն այս ամիջը ձևական բնույթ է գրում, որովհետև նույն իրավապաշտպաններին ասում են, որ եթե մենք Հայաստանը իսկապես ժողովրդավարական երկրի լինել, նույն ձայնագրության հրապարակումից է։ Որ ասում եք տեսակետ կա, շատ տեսակետներ կան, դրա համար ես ասացի, ես ինչու՞ պետք է տեսակետներից մեկը հիմա մեկնաբանեմ։ Ես տեսակետ չեմ հայտնելու։ Ես դեզ ասացի ինչի։ Մենք քաղաքական կոմիտեն քննություն ենք ունեցել, մենք արդեն տեղեկացանք պարոն Վարդազարյանին, հրավիրել էին բացատրություն տվել, օրենքը ասում է, որ պետք է հարցագույն դատական խորհրդի անդամները տեղեկացված լինեն, նոր Գագիկ Ջանգիրյանը նախաքննական մարմնում բացատրություն տա։ Հետաքրքիր է, նախաքննական մարմինը դիմել է արդեն ԲԴԽ-ը, որպեսզի Գագիկ Ջանգիրյանը ներկայանա նախաքննական։ Մինչ այս պահ իմ ունեցած տեղեկություններով չի դիմել, մենք նման դիմում չենք ստացել։ Եվ տարօրինակ չէ, ուղղակի զուգատիպությունները, հա, ձայնագրությունից հետո այսօր դուք եք եկել եւ ներկայացնեք դատավորների տեխնացիոնին, Ջանգիրյանը վիրահատվում է, առողջական խնդիրներ կան, ասում են, որ չի բացառում նաեւ պարոն Ջանգիրյանը, սա գործընթաց է, որ պարոն Ջանգիրյանը հրաժարական ներկայացնի եւ գնա։ Ձեր հարցը որն է, ես ինչ մեկնաբանը, ասում են հետաքրքիր է, որ չէ, նման լուրեր չունեմ, իրականում այդ առողջական խնդիրը, որ կար, ինքը երևի 25 օր առաջ էլ ես դրա մասին գիտեի իրականում, եւ ինչ չի թվում, որ ստեղ կա իրականում անհրաժեշտ էր այդ վիրահատությունը, այսպես ասեմ, եւ այն ժամանակ, երբ որ ես հայտարարեցի, որ այս պահին կարող է արդեն սկսել է, եւ այդ պահին սկսել էր արդեն վիրահատությունը։ Պարոն Խաչատրյան, Գագիկ Ջանգիրյանը բավական վատ էր արտահայտվում բարձրագույն դատական խորհրդի նկատմամբ, դուք այդ խորհրդի անդամ եք, ձեզ համար վիրավորական չէ։ Տեսեք, հա, հասկացա։ Դուք էլի ինձ տանում եք դեպի մի դաշտ, որտեղ ես պետքա մեկնաբանեմ իր արտահայտությունների մոտիվը։ Ինքը նշել է, որ ես այդ արտահայտությունները արել եմ այս մոտիվով, չէ՞, համոզելու համար, որ դա սա այն պաշտոնը չէ, որից պետք է կարճել այդ մոտիվով։ Այսինքն նպատակը ամենևին ըստ իրա, ես չեմ ասում դա այդպես է, որտեվ ես կանխական կարծիք չեմ հայտնում, նպատակը եղել է այն, որպիսի այն ինչ որ ինքը ասել է, նպատակը չի եղել մեզ միավորելը կամ ինստիտուտը վիրավորելը, դա վարկածներից մեկն է այդ մոտիվը, թե որն է եղել իրա նպատակը մտավորել։ Ես չեմ հակված, դուք տեսեք էլի տանում։ Ինքը տենց է ասել, հա, հա, բայց ես չեմ ասում ինքը ճիշտ է ասել, ինքը այդպես է իրականում, թե չէ, չէ՞։ Համոզելու նպատակ ունեմ, մի րոպե հարցը։ Մի վարկյան, երբ որ ես ասում եմ վարկածներ ունենում է եւ օրինակ գործողություն անել չանելը, սա օրինակ այս մարդն է արել այդ գործողություն, թե չէ, վարկածներ են ունեմ նաեւ մոտիվները, ինչու է այս մարդը այս գործողությունը արել կամ ինչու արել է այլ մոտիվով։ Այս այդ ինչուները նույնպես վարկածներ են ունենում, հասկանում եք, չէ՞։ Եվ ես մինչև նախաքննության մինչև գնացել եմ համոզել, բայց անգամ մոտիվացիան համոզելն էր, այդպես արտահայտվել է, դուք ճիշտ եք համարում։ Ես չէ, մի վարկյան, ես նախորդ հարցին դեռ չեմ պատասխանել։ Հա, ես իրա հարցին եմ պատասխանում։ Ես ձեր հարցը չեմ լսում հիմա, որտեղ ես իրա հարցին եմ պատասխանում։ Օքեյ։ Լավ, ուրեմն նայեք, ես ձեր հարցին հետևյալն եմ ասում, որ ես որևէ կարծիք չեմ արտահայտում այն մասին, թե պարոն Ջանգիրյանը ինչ վարկա, այդ իսկությունը այն վարկացի, թե ինչու է ինքը այդպես, չէ, մի վարկա, նախորդ հարց ասեմ, ձեզ սա ձեր երկրորդ հարցն է, այսինքն ինչու է ասում այս կամ այն բանը,
Dar nu înpres că nu ți-am parzuelic, hangamanche, motive. Și adevăr, motive, handisanuma, vorac manvra, azdo hangamanche. Aia. Inche, inche ira. Bine alu hamozelu, banacelu, talu, ce gîtem inche. Ed bolor hartserin, ed bolor hartserin. Cani vor paștunatar anzi comit, voreve gortzogutun anel, channelu, hangamank. Irak anum ait pese teche. Da pe etca parzi dar cel care nu cian marni comit. Să simt că da, iete iramunk chuni anume, da concret asen hodvasner can. Iere caurut, iere caurin, ce ce. Եթե ով է, եթե ես ասեմ ունի, դա նշանակում է օրինակ չունի, բայց արել է, չէ՞, դա ի՞նչ է ստացում։ Դա նշանակում որ կան քրեական օրենս գրքով կոնկրետ հոդվածներ, որոնք ասենք պաշտոնատար անձի կողմից որևէ լիազորություն չունենալու դեպքում այդ լիազոր այդ մի բան անելը, դրանք տարբեր որակումներ են, եւ ես ինձ իրավունք չեմ վերապահում որակումներ տամ, ասեմ իրավունք ունի թե չէ։ Եվ ձեզ ասեմ, իզուր այս հարցերը իզուր են, ես մեկա նույն բանն եմ պատասխանելու, ես ասել եմ այն ինչ որ նախաքննության մարմինը, եթե մի բան պետքա քննի, բացառում եմ որ ես հիմա դրա մասին որևէ կասկած արտահայտ կարծիք հայտնեմ կամ կասկած արտահայտ Սա 100%։ Ու նաև այն հանգամանքների մասին ներողություն, որոնք մենք քննելու ենք մեր հանձնախմբի գործունեության շրջանակներում։ Հենց հիմա ձեր հանձնախմբի գործունեության շրջանակներում ի՞նչ է քննության ենթակա։ Ջանգիրյանը իրավունք ունի գնա եւ մյուսին նկատմամբ այդ էսթետիկայի։ Չէ, նախ այդ հանձնախմբի բանակցի, որ նա հեռանա, որտեղ իջա խոսնե գալի։ Դա չի, դա չի քննության առարկա, մեր քննության առարկան այն է, որի համար ստեղծված է, դա հետեւյալն է։ Արդյոք տեղի է ունեցել բարեվարկության վարկագծի կանոնների խախտում թե ոչ, այդքանը։ Չէ, քրեական օրենս գրքով նախատեսված գործողությունների առկայության մասին մեր հանձնախումբը չի կարող դատողության, մենք որպես բարձրագույն դատական խորհուրդ եւ ԲԴԽ-ի անդամները որպես բարձրագույն դատական խորհրդի մեկ այլ անդամի նկատմամբ վարույթ հարուցելու իրավասություն ունեցող միակ անձինք, մենք կարող ենք գնահատել միայն եւ միայն բարձրագույն դատական խորհրդի անդամի կամ դատավորի գործողություններում առարկում, ավելի ճիշտ, որտեղ անգործությամբ էլ կա առարկում վարկագծի կանոնների խախտման առկայություն կամ բացակայություն, այդքան։ Այս ձայնագրությունը, որ հրապարակվել է, դա բավարար չէ, որպեսզի դուք որոշում կայացնեք։ Միայն այն հաստատ, որ պետք է, չէ, մենք պետք է մենք պետք է դա քննենք, մենք պետք է դա ուսումնասիրենք։ Դուք ասում եք բավարար է թե չէ, այո, եթե բավարար լիներ, արդեն մենք որոշումը կկայացնեինք։ Պարոն Խաչատրյան, դուք այն դատավորներից եք, ովքեր ստորագրել է որպես Ես դատավոր չեմ։ Ներողություն, ԲԴԽ անդամներից եք, ով ստորագրել է որպեսի պարոն Վարդազարյանին նախագահի պաշտոնից լիազորությունները կասեցնելու, հա, վարույթ բացվի։ Ինչո՞վ է սա պայմանավորված եւ որ թվականի որոշման մասին եք ասում։ Այս թե նախ Չէ, այս վերջին նիստով։ Սա որտեվ դատավորի լիազորությունը դադարեցման մասին էր, ոչ թե ԲԴԽ նախագահի։ Նաև վերջնական նախագահին։ Այո, ամեն դեպքում դուք ստորագրել եք, որպեսզի այդպիսի գործընթաց սկսվի եւ այդ Հա, նախաձեռնումը, հանձնախ, ահա։ Ինչո՞վ է պայմանավորված, ինչու եք դուք միացել այդ նախաձեռնությանը։ Որովհետեւ կարծել եմ, որ առնվազն վարույթ հարուցելու շեմը բավարարված է, որպեսի դիտարկենք, թե արդյոք պարոն Վարդազարյանի գործողություններում առկա է վարկագծի կանոնների խախտում։ Ինչու՞։ Հարցազրույց էր տրվել եւ մենք արդեն որոշման տեքստը ըստ օրենսդրության պահանջների մենք պետք է մոտակա օրերս հրապարակենք, ուղարկենք կողմերին։ Նշվել էր, որ սահմանադրական դատարանի որոշումը որևէ աղերս չունի իրավաբանության հետ։ Այնինչ ցանկացած դատավոր, այդ թվում բարձրագույն դատական խորհրդի անդամ դատավորը, պետք է իր գործունեությամբ նպաստի դատական իշխանության հեղինակության բարձրացմանը, ոչ թե հակառակը, եւ կասկածի տակ չդնի այլ դատային որոշումների հիմնավորվածությունը եւ այլն եւ այլն։ Բայց եթե դուք, ես չգիտեմ, կողմը հրապարակել է պարոն Վարդազարյան, թե չէ, մեր միջնորդությունը, այսինքն վարույթ հարուցելը, հարուցելու մասին որոշումը, մենք այնտեղ հարգելով նաեւ այդ, այսպես ասենք, անմեղության կանխավարկածը եւ ձգտելով ինքնաբացարքի հիմքեր չստեղծենք, որովհետև մենք պետքա որպես վարույթ հարուցող մարմին նաև քննենք նույն
ենթադրյալ խախտման առկայությունը կամ բացակայությունը, դրա համար մենք նախաձեռնությունը անելիս, երբ որ որոշում ենք կայացնում այդ վարույթը հարուցելիս վարդազային նկատմամբ, մենք օգտագործել ենք կանխատեսական ձևակերպումներ, նշել ենք, որ այս արտահայտությունները բավարար են որպեսի եւ անհրաժեշտ են որպեսի վարույթ հարուցի մեր կարծիքով, որովհետեւ հնարավոր է, որ այս արտահայտության մեջ, որը ես մեջ բերեցի, առկա է վարքագծի կանոնների խախտում։ Եվ մենք օգտագործել ենք նման ոչ կատեգորիկ ձևակերպումներ, նշել, որ առերևույթ խախտում, հավանական այդ եզրույթներ ենք օգտագործել, որպեսի ընթերցողի մոտ չառաջանա այն համոզմունքը, որ մենք արդեն իսկ խախտման 100%-ից ողջամիտ կասկածից վեր շեմը բավարարող, այսպես ասենք, համոզմունքով ենք հարուցել այդ վարույթը։ Հետագայում մենք քննել ենք եւ գտել ենք, որ այն շեմը, որը այն առարկը, որը կատարվել էր եւ բավարարել էր սկզբում վարույթ հարուցելու շեմին, այն բավարար էր նաեւ պատասխանատվության ենթարկելու համար որոշմանը համար պահանջվող շեմին։ Պարոն Խաչատրյան, իսկ ինչքանով կապ ունի այս ձայնագրության հրապարակումը պարոն Վարդազարյանին ընդհանրապես լիազորությունը։ Նույն հարցին ենք վերադառնում, այդ որոշումը իրականում կայացվել է նույն նիստի օրը, դատական նիստի օրը, այսինքն ամսի 16-ին։ Այո, ինքը հրապարակները հրապարակել են 20-ին, բայց արդյոք ԲԴԽ անդամները նախնական տեղեկություններ չեն ունեցել։ Չէ, մենք այդպիսի տեղեկություն չենք ունեցել, որ մենք իրականում այդ, այսպես ասած, ռազմորը կամ քննարկում, ցանկացած գործ ունենում է իր քննարկումը եւ քվեարկումը, չէ՞։ Կատարել ենք անմիջապես նիստից հետո եւ որոշումը կայացել ենք նիստից հետո եւ հետեւաբար մենք ոչ կարող ենք վերսկսել վարույթը հետեւաբար եւ որևէ կերպ այդ որոշումը, քանի որ ինքը նախորդել է ձայնագրության հրապարակման, չի կարող լինել ձայնագրության հրապարակման հետևանք։ Իսկ ինչի՞ ձայնագրությունից հետո այդ որոշումը հրապարակվեց, պարոն Խաչատրյան։ Որովհետև մենք ամսի 16-ին, երբ որ ավարտեցինք դատաքննությունը, հրապարակային ասացինք, որ 23-ին ժամը 13:55-ին նաև հրապարակվելու է որոշումը, եւ այդպես էլ եղավ։ Հիմա այդ եւ այդ ձայնագրությունը, այո, փաստացի եղել է դրանից առաջ, բայց այս տրամաբանական սխալ կա, չէ՞, սրանից հետո չի նշանակում սրա պատճառով։ Դա իրականում մենք հայտարարել ենք նիստի ժամը շատ ավելի շուտ եւ գործել ենք ըստ մեր նախապես հաստատված գրաֆիկի։